Փարեփցես, Արեմեդյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության եթերի լուրերու հերթական թողարկումն է։ Այսօր եթերով լույս տեսավ դոկտոր Նորա Արիսյանի հայերու դարակրությունը դեր զորի մեջ քիրքը։ Հուլիսի 11-ին գահանտիբին Հայաստանի և Ադրբեջանի արտգործ նախարարները։ Գարսի մեջ հայկական եկեղեցին վերստին ենթարկված է կանցափողերու հարձակման։ Փանագի համար ստեղծված է զրահատի տեղ, որ կպաշտպանե Թիբուկահարի փամփուշտեն։ Սուրիական Փանագիր ամբողջական վերահսկողության դագարավ Դամասկոս Ամման ճամփան։ Ֆուտբոլային դոն Երևանի մեջ լեգենդներու մրցույթին հաղթեց Լատինական Ամերիկայի թիմը։ Դամասկոսի մեջ լույս տեսավ պատմական գիտություններու տեխնաձու Սուրյո խորհրդարանի երեսփոխան դոկտոր Նորա Արիսյանի հայերու դարակրությունը դեր զորի մեջ 19-րդ դարու վերջավորության և 20-րդ դարու սկիզբը վերնակիրով քիրքը։ Հեղինակը, հիմնվելով սուրյական պատմական ուսումնասիրական նյութերու վրա, քիրքը բաժնած է 9 գլուխներու, սկսելով դերձորի մասին պատմական ակնարկով, ապա ընդհանուր պատմական դվյալներով հանդես եկած է դերձորի բնակիչները, դերձորը Օսմանյան գայսրության ժամանակ և դերձորի կարևորությունը գլուխներով, որոնց մեջ պատմական անդրադարձ կատարելով կբարձվի շրջանին մեջ Օսմանյան քաղաքականությունը և դիրող իրավիճակը լուսարձակի տակ առնելով դերձորի քաղաքի ռազմական և քաղաքական պայմանները։ Արիսյանն ուսումնասիրելով դերձորի մեջ հայերու պատմական ներկայությունը 19-րդ դարու վերջավորության և 20-րդ դարու սկիզբին որոշ հաստատումներ կարծանակրեց քիրքի ավարտին և կհաստատե, որ դերձորը մաս կազմած է հայ հիշողության և մեծ դեղ գրաված է հայ ժողովրդի նորակույն պատմության մեջ, քանի որ եղած է հայերու դարակրության և գոտորածներու թատերապեմ։ Հայաստանի Հանրապետության արտգործ նախարար Զոհրաբ Մնացականյանը Ադրբեջանի արտաքին գործոստ նախարարի ղեկավար Էլմար Մամաթեյարովի հետ գահանտիբի հուլիսի 11-ին Բրյուսելի մեջ, այսօր մասին նշված է արտաքին քերատեսչության Թվիտերյան էջին մեջ։ Հաղորդակրության համաձայն հանդիպումը կգայանա ԵԱՀԳ Մինսկի խումբի համանախագահներու նախաձեռնությամբ։ Գարսի մեջ կանցակողերը այնպես փորած են հայկական պատմական եկեղեցին բադերը, որ չկանտված դեղ չէ մնացած։ Թեև թրքական լրատվամիջոցը չէ նշած եկեղեցի անունը, սակայն խոսքը ամենայն հավանականությամբ կվերաբերվի Գարմիր վանքին կամ Թբրե վանքին։ Աղբյուրի փոխանցմամբ Գարս քաղաքեն մոտ 13 կիլոմետր հեռավորության վրա գտնվող Մեզրաք գյուղի եկեղեցին ավերակված է քանց որոնողներու վայրագործողություններուն հետևանքով։ Նշված է, որ եկեղեցին բադերը քանդված են, իսկ ներսի հատվածը և շուրջը բազմաթիվ փոսեր փորած են։ Քանցախույզներու կողմը ավիրված եկեղեցին անհետացման վտանգի տակ կգտնվի։ Հայաստանի մեջ փանագի գարիքներուն համար մշակված են յուրահատուկ զրահատի տեղներ, այսօր մասին հայտնած է ֆիզիկա-մաթեմատիկական գիտություններու դոկտոր Հայաստանի Հանրապետության գիտություններու ազգային ակադեմիայի թղթակից անդամ, հայ-ռուսական համալսարանի պրոֆեսոր, ռադիոֆիզիկայի և էլեկտրոնիկայի ինստիտուտի կիսահաղորդչային նանոէլեկտրոնայի լաբորատորիայի վարիչ Ստեփան Պետրոսյանը։ Զրահաբատ նյութեր և անոնց վրա հիմնված պաշտպանական կառուցվածքներ նախագիծի ձիրեն ներկազմված է հատուկ փյուրեղաբակյա նյութ, որ չափազանց ամուր է և այլ հետաքրքիր հատկություններ ունի։ Անոր հիման վրա հնարավոր է բացահայտած ցևի պաշտպանիչ կառուցվածքներ ստեղծել։ Մասնավորապես ստեղծված են գորակի զրահատի տեղներ, որոնք կարելի է ընդգրկվել զրահաբատ փաճկոններու ամբողջական փաթեթին։ Սուրյական փանագահորդանանի հետ սահմանին վրա գտնվող Նուսեյբ անցման գետը ազատագրել է և հաշտության հոլովույթի ձիրին մեջ շարքմաքյուղեր մուտք գործել է յետ իր ամբողջական վերահսկողության դագարավ Դամասկոս Ամման միջազգային ճամփան։ Սուրյական փանագան միջապես սկսավ ճամփուն երկանկին զինվորական գետեր հաստատել։ Սուրյական փանագեն հրամանադարմը Մայադին Արփանյագային պատկերասփյուրի գայանին հայտնեց, որ սուրյական փանագին համար հարավային Սուրյո մեջ առաջնահերթությունը հաշտությունն ու արյունահեղության գանխարկելումն է։ Սակայն եթե զինյալները մերժեն փոխզիջումը, ապա փանագը Սուրյո հարավային տարածքներում մնացյալ բաժինին պիտի վերադիրանա բռնի ուժով։ Հորդանանյան փանագը հայտարարեց սուրյական փանագի սահմանին վրա ըլլալը զայն վերահսկելի պիտի դարձնե։ Մակնիր Գարկին հաղորդեց, որ Հորդանանի սահմանին վրա մնացած են միայն 150 սուրյացի քաղաքտականներ։ Քաղաքտականները վերադարձած են իրենց գյուղերը։ Սուրյական փանագեն հրամանադարմը Մայադինին հայտնեց, որ փանագի իր վերահսկողության դագարած է Դարայի շրջաններուն 90-100-ը և մնացած են միան 5 գյուղեր։ Մայրաքաղաք Երևանն այսօր ընդարձած էր համաշխարհային ֆուտբոլի նախկին անվանիներու հավաքատեղի, որ եզրափակվեցավ լեգենդներու խաղերով Եվրոպան ընդդեմ Լատինական Ամերիկայի։ Վասկեն Սարգսյանի անվան հանրապետական մարզաթաշտին մեջ կայացած խաղին խփվեցավ 7 կնթակ։ Լատինական Ամերիկան հաղթեց Եվրոպային 5-2 հաշվով։ Հրաշալի խաղը ստացվեցավ, երկու թիմերը լավագույնս խաղցան։ Ես կուզեմ շնորհակալություն հայտնել բոլորին հրաշալի ընդունելության համար, խաղի ընթացքին հայտարարեց արժանտինյան ֆուտբոլի լեգենդ Գաբրիել Բատիստուտան։ Հանդիպմանը երկրորդ խաղին հետևեցավ նաև Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը։
Այսօրվա համար նախադեսած էինք այս կանը։ Հաջորդին ցեզի կներկայացնենք դեզարգեք ստեղծագործությունը Մավր Մեղրչյանի գադարումները։Սահոլովագյան պխտական դարպերագը ներկայացված է Արեմըդյան Հայաստանի բետական հերուստադեսության բաշտոնական գայք է չեն։ Մնացեք խաղությամբ։